Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Դանիելյան, ավանդույթ է դարձել տարբեր դատարանների առջև զրուցել օրակարգային հարցերի մասին։ Այսօր հերթական այսպես դատական նիստն է, նախ ակնկալիքների մասին խոսենք, որովհետև խափանման միջոցի հարց էլ է քննվելու, և հետո այս շղթայի մասին, ինչպես անել, որ այլևս դատարանների մոտ չհանդիպենք էլի այս գործերով։ Նախ ակնկալիքների մասով գիտենք, որ մեծամասամբ որոշումները այստեղ չեն կայացվում, ուրիշ տեղեր են կայացվում, գիտենք ում հրահանգներով, այլևս մեզ համար ակնհայտ է, եթե քաղաքական հրահանգներով և քաղաքական ցուցումներով ամենաբարձր մակարդակով որոշումներ են կայացվում, և հենց դրա վառ օրինակն էլ այն է, որ այս մարդիկ հիմա դատարանում են, իրենք այլ առհասարակ պիտի այս ստեղ չգտնվեին։ Ակնկալիքները այս մասով թույլ տվեք շատ մեծ ակնկալիքներ չունենալ։ Ինչ վերաբերվում է կոնկրետ գործին, գործի մասին շատ է խոսվել, ասվել, ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ սա շինծու մեղադրանքներ է և ակնհայտ է այդ քաղաքական հետապնդումները։ Ազատություն եմ մաղթում բոլոր քաղբանտարկյալներին, շատ արժանապատիվ կեցվածք են դրսևորում բոլոր այն մարդիկ, որոնք որ այս իշխանությունների կողմից բանտարկվել են, ռեպրեսիաների են ենթարկվել և իրենք պինդ ու ամուր կանգնած են իրենց սկզբունքների հետևը կանգնած են, և այս առումով նաև ուզում եմ նաև իմ ողջունները փոխանցել բոլոր այն մարդկանց, գիտեք, որ անազատության մեջ մարդիկ ուշի-ուշով հետևում են մեր բոլորի կատարած քայլերին, թե հասարակության, թե քաղաքական գործիչների, թե մնացածների, և նորից էլի ուժ, կորով իրենց ընտանիքներին։ Համոզված եմ, այս գործընթացն էլ անցնելու է և հաղթանակով է պսակվելու։ Ժամկետների առումով չեմ կարող ոչ մի բան ասեմ, բայց ամեն ինչ հաղթանակով է պսակվելու, մարդիկ հայտնվելու են ազատության մեջ, և բոլոր այն մարդիկ, ես անընդհատ սա կրկնում եմ, բոլոր այն մարդիկ, այն դերակատարները, որոնք որ կմասնակցեն այս կեղծիքին, վաղը մյուս օր իրենք պատասխանատվության են ենթարկվել։ Դուք տեսաք, մի քանի ժամ առաջ մամուլում էլ հաղորդում տարածվեց, հաղորդագրություն տարածվեց, որ Միքայել Սրբազանի և Բագրատ Սրբազանի գործով անցնող դատախազը ինչ ա եղել, աշխատանքից ազատվել է։ Ես պատճառների մասին չեմ կարող խոսել, բայց չեմ կարող, այսինքն տվյալներ չունեմ, հնարավոր է, որ ինչ որ մի պահի մարդիկ էլ չեն կարողանում, ենթադրությունը ինչ որ մի պահի էլ չեն կարողանում ապօրինի կեղծ այդ ճնշմանը և նաև հանրային պարսավանքին։ Ի վերջո նաև այդ մարդիկ էլ այս հասարակության մի մաս են, և ես շատ դեպքերում գիտեմ, որ այդ մարդիկ ենթարկվում են պարսավանքի իրենց հարևանների կողմից, բարեկամների կողմից, ես չգիտեմ, ընկերների կողմից և այլ, և այլ։ Եվ այս առումով ոչ մեկ, կրկնում եմ, երաշխավորված չի, որ վաղը մյուս օրը իշխանության վերնախավից հրահանգ չի իջեցվի և այդ մարդիկ աշխատանքից չեն ազատվի։ Բայց աշխատանքից ազատելն էլ էլի չի երաշխավորում, որ վաղը մյուս օրը իրանք այդ ապօրինությունների համար պատասխանատվության չեն ենթարկվելու։ Պարոն Դանիելյան, կոնկրետ այս դատավորը Մանվել Խարբերդյանը հայտնի է որպես իշխանությունների սրտի դատավոր, հետևաբար ինչ ակնկալիքներ ու սպասումներ այսօր։ Դե սրտի դատավորները ավելի ջիղ ու ջանք գործադրում են և շատ քիչ մարդ կա, որ իրենց սրտի դատավորը չի։ Շատ հազվագյուտ դեպքերում ա, որ իրենց սրտի դատավորը չի։ Գիտենք, որ քանի անգամ ենք եկել այս դատարանի դիմաց, ակնկալելով, որ օբյեկտիվ, արդար դատաքննություն կգնա, բայց դուրս են եկել և ասել են տանում են կալանքի։ Եվ այս առումով կներեք, թող բան չհնչի, բայց շատ մեծ ակնկալիքներ չկան, շատ մեծ հույսեր չկան, կրկնում եմ, Հայաստանի դատական համակարգը, այն բոլոր համակարգները ուզուրպացված են իշխանությունների կողմից։ Պարոն Դանիելյան, առաջիկա ընտրությունների հետ կապված իրատեսական հույսեր կապում եք։ Ցանկացած պրոցես, այդ թվում նաև ընտրական պրոցեսները, պիտի դիտարկվի որպես Նիկոլ Փաշինյանի իշխանությունից զրկելու գործընթաց։ Ես բոլոր գործընթացներին, կոնկրետ անձամբ իմ մոտեցումը դա է, եթե սկսվում է այդ գործընթացը, պետք է ոչ մեկ ջանք չխնայի, ոչ մեկ իր եռանդը չխնայի և ամբողջ ուժով ներգրավի, ներդնի իրեն, որպեսզի կարողանանք ձերբազատվել այս Հիմա իշխանությունից։ Իմպիչմենտի մեջ ջանքեր ներդնում է մասնավորապես օրինակ Դաշնակցությունը։ մենք մեր հայտարարությունները արել ենք, մեր պատրաստակամությունը հայտնել ենք, պրոցեսներ են գնում, տեսնում եք, եթե մենք ջանք չգործադրենք, մեր ընկերները կլինեն անազատության մեջ։ Այսօր տեսնում եք մեր ընկերները, նաև մեր ազգային ժողովի պատգամավոր, նաև Արթուր Սարգսյանը անազատության մեջ է, էլի շատ ընկերներ, Գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանը, այսինքն այդ ջանքեր գործադրելու առումով, կներեք, անհանգստության համար մենք լիուլի այդ ջանքերը գործադրում ենք։ Շնորհակալ եմ։